Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Հուսամլիով եք եւ բարձր դրամատրությամբ շարունակում եք ձեր ուսումնառությունը։ Ձեզ հետ Յանա Եղշադյանն է։ Հիմա մայրենի դաս է եւ մեր դասի թեման կարկուտն է։ Մեր նպատակն է այն, որ տեսադասի ավարտին կարողանանք մեկնաբանել եւ վերլուծել կարկուտը դասը, ինչպես նաեւ ամրապնդել մեր գիտելիքները հականիշ բառերի վերաբերյալ։ Այժմ եկեք միասին մտորենք այս հանելուկի շուրջ եւ փորձենք գտնել պատասխանը։ Այն ի՞նչն է, որ կլորը սիսերչի, թրչումը թիթերչի, ջրի մեջ ջուր է նա, սառույցին քույր է նա։ Վստահ եմ, որ բոլորդ պատասխանը գտաք։ Իհարկե, խոսքը գնում է կարկուտի մասին։ Եկեք տեսնենք, թե ինչ գիտենք մենք կարկուտի մասին։ Կարկուտը մթնոլորտային տեղում է, ինչպես անձրևը կամ ձյունը։ Այն սառցե գնդաձև հատիկների տեսքով է գալիս։ Հիմնականում տեղում է տաք եղանակին, մարտից մինչև հոկտեմբեր։ Մեր տարածաշրջանում առավել հաճախ գալիս է մայիսից մինչև հուլիս ամիսներին։ Մարտիկ կառուցում են կարկտակայաններ, կարկտաբեր ամպերը ցրելու համար։ Ինչու՞, որովհետև կարկուտը մեծ վնաս կարող է հասցնել բերքին, ցանքատարածություններին եւ այլն։ Երբևէ մտածել ես, թե կարկուտը էլ ինչի կարող է վնասել կամ ինչին կարող է ցավեցնել։ Այսօրվա մեր դասի հերոսը այս հարցի շուրջ երկար է մտածել։ Եկեք տեսնենք, թե ինչի մասին էր մտածում նա։ Կարկուտը, հեղինակ Գենադի Ցիֆերով։ Երբ կարկուտ էր գալիս, իշոկը միշտ թաքնվում էր։ Չէ, որ կարկուտը ցավեցնում է։ Այս անգամ էլ նա կարկուտից թաքնվեց, բայց հանկարծ մտածեց. Ես նստած եմ տնակում ու կարկուտն ինձ չի ցավեցնում, բայց տնակին ցավեցնում է, չէ՞, պիտի նրան պաշտպանել կարկուտից։ Իշուկը բարձրացավ տանիք եւ տնակի վրա պահեց իր անձրևոցը։ Այսպես լավ է, մտածեց իշուկը, բայց հանկարծ նորից մտածեց. Հիմա կարկուտն ինձ չի ցավեցնում, տնակին չի ցավեցնում, բայց անձրևոցին երևի ցավեցնում է։ Ինչ անեմ։ Անխելք իշուկ, փնփնթաց արջուկը, բոլորին կարկուտից երբեք չես պաշտպանի, հաստատ ինչ որ մեկին նա կցավեցնի։ Եթե այդպես է, ասաց իշուկը, թող ինձ ցավեցնի։ Եվ նա անձրևոցի վրա կտուր կապեց ու սկսեց կտուրի վրա վազվզել, պաշտպանել նրան կարկուտից։ Վերջապես կարկուտը կտրվեց։ Արջուկը սեղմեց իշուկի ականջն ու ասաց. Դու շատ բարի ես։ Ինչ ես ասում, ինչ ես ասում, ականջները թափ տալով ասաց իշուկը. Ես պարզապես բոլորին խղճում եմ։ Մենք լսեցինք դաս, որի հերոսը, իշուկը, փորձում էր բոլորին պաշտպանել կարկուտից։ Ինչ ես կարծում, դա հնարավոր է։ Եկեք միասին պատասխանենք հետևյալ հարցերին։ Խորհուրդ եմ տալիս այստեղ կանգնեցնես տեսադասը եւ պատասխանես հարցերին, այնուհետեւ շարունակես դիտելը։ Ինչպիսին էր իշուկը։ Բարի, անխելք, միամիտ, խղճով։ Կարող ես այս շարքը լրացնել քո սեփական հատկանիշ ցույց տվող բառերին եւ բնութագրել իշուկին։ Ինչ կասեիր կամ խորհուրդ կտայիր իշուկին։ Վերջերս ինչ բարի գործ ես կատարել։ Հիմա կանգնեցրու տեսադասը եւ մի քանի րոպե մտածիր այս հարցերի շուրջ, այնուհետեւ շարունակենք։ Վստահ եմ, որ բոլոր հարցերին կարողացար պատասխանել։ Դե ուրեմն գնացինք առաջ։ Մենք իշուկին բնութագրել էինք հետևյալ հատկանիշ ցույց տվող բառերով. բարի, անխելք, խղճով, միամիտ։ Այսինքն, աշխարհում իշուկից բացի էլի շատ կենթանիներ կա, որոնք կարող են բնութագրվել այս բառերով։ Ինչու ոչ, նաև մարդիկ կան, որոնք կարող են բնութագրվել այս բառերով։ Սակայն կան նաև մարդիկ եւ կենթանիներ, որոնք ճիշտ հակառակ հատկանիշներով կբնութագրվեն։ Այսինքն, կլինեն մարդիկ կամ կենթանիներ, որոնք ոչ թե բարի են, այլ չար, ոչ թե անխելք են, այլ խելացի, ոչ թե խղճով են, այլ անխիղճ, ոչ թե միամիտ են, այլ խորամանկ։ Այսինքն, նրանք ցույց են տալիս հակառակ հատկանիշներ, ունեն հակառակ իմաստներ։ Եկեք միասին հիշենք, որ այն բառերը, որոնք արտահայտում էին հակառակ իմաստ, կոչվում էին հականիշներ։ Եկեք միասին կարդանք այս առած ասացվածքները, որոնց մեջ կան հականիշ բառազույգեր։ Քիչ խոսիր, շատ լրիր։ Այստեղ հականիշներ են քիչը
եւ շատը։ Փոքրից սկսիր, որ հասնես մեծին։ Հականիշներ են փոքրը եւ մեծը։ Խելոքին 1 ասա, անխելքին 1000։ Խելոքը եւ անխելքը հականիշ բառեր են։ Լավ է գիտունին գերի լինել, քան անգետին սիրելի։ Իրար հականիշ են գիտունը եւ անգետը։ Փորձված թանն ամփորձ մածունից լավ է։ Այստեղ իրար հականիշ են փորձված եւ անփորձ բառերը։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, ամփոփենք այսօրվա դասը։ Այսօր մենք ծանոթացանք Իշուկին, որը ուզում էր բոլորին պաշտպանել կարկուտից։ Ինչպես նաև վերհիշեցինք, թե որոնք էին հականիշ ցույց տվող բառերը եւ ամրապնդեցինք մեր ունեցած գիտելիքները։ Բոլորին նորանոր գիտելիքների ձեռքբերում եմ մաղթում։ Լավ մնացեք։ Հաջողություն։